1950 թվականին Քարչեր ընկերության կողմից արտադրվում է Եվրոպայի առաջին բարձր ճնշմամբ լվացող սարքը։ Գերմանական Քարչեր ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարևձեզ բարեկամներ, եթերում օրը լրատվական ծրագիրն է։ Կզրուցենք Արմեն Խանդիկյանի հետ, Երևանի դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավարի հետ։ Հայաստանը երկաթուղային ցանցի խտությամբ Եվրոպայում զիջում է միայն Լյուքսեմբուրգին, սակայն այսօր երկաթուղին գործում է իր հնարավորությունների ոչ լրիվ չափով։ Քաղաքական պատճառներով այսօր երկաթուղային կապ չկա Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Բացի այդ, վրաց-աբխազական հակամարտության հետևանքով փակ է Ռուսաստան տանող երկաթուղային ճանապարհը։ Տեղեկացնենք նաև, որ նախկինում Հայաստանը երկաթուղային հաղորդակցություն ուներ նախկին խորհրդային միության 18 քաղաքների հետ։ Ներկայումս իրավիճակը բոլորովին այլ է։ Երևան կայարանից հանրապետությունից դուրս մեկնում է մի գնացք, Երևան-Թբիլիսի գնացքն է դա, որը որ երթևեկում է անսվազույգ օրերին, եւ ունենք անջատվող վագոն, որը որ Թբիլիսում անջատում են եւ միացնում են, կպցնում են Թբիլիսի-Բաթումի գնացքին։ Որոշակի աշխուժություն է նկատվում ներքին ցանցում։ Ամեն օր երթևեկում է Երևան-Գյումրի, Երևան-Երաս, Երևան-Արաքս եւ նորից անսվազույգ օրերին Երևան-Վարդունիս գնացքները։ Երևան կայարանը ընդունում է նաեւ բեռնատար վագոններ։ Բեռնատար գնացքների համար կոնկրետ ինֆորմացիա չեմ կարող հայտնել, բայց ոչինչ, Բաթումի եւ Փոթից գալիս են, ապրանքները գալիս են։ Այնպես որ իրավիճակն այնքան էլ հուսահատական չէ։ Եթերում զանգ կա, ընդհատվել է կապը։ Լավ, դիտենք հաջորդ տեսանյութը, ինչպես վկայում է մեր թղթակիցը, պարզվում է, որ երևանյան աշունը ավելի գեղեցիկ է, երբ այդ մասին մտածում ես վերնիսաժում։ Դիտենք ժապավեն։ Հոկտեմբերի 27-ը հայկական պատմության տարերգության մեջ դրոշմեց որպես մի սև էջ, սակայն կյանքն դանդաղորեն մտնում է իր բնական օրհնի մեջ, և բնությունն էլ կարծես թե չի նեղացել մեզանից։ Աշունը Երևանում շատ գեղեցիկ է ու ինքնատիպ։ Ծառերը պարուրվում են բազմերան գույներով և կարծես ցանկանում են գրկել արևի շողերին։ Եվ այս ծառերի հեքիաթային ֆոնին են միաձուլվում այս չքնախ նկարները։ Բոլորիս ծանոթ վերնիսաժը բաց երկնքի տակ մի յուրօրինակ թանգարան է, որ կարող ես հիանալ այս երբներան կուտարաբնույթ նկարներով։ Թերևս այցելում են ոչ միայն գնումներ կատարելու, նաև գեղեցիկով համայվելու։ Առօրյա հոգսերը այսօր այնքան շատ են, որ մարդիկ դուրս են գալիս, մենք մեր հաճախորդները դառնում են մեր, կարելի ասել, բարեկամները։ Հաճելի է, երբ անկախ ամենից, երբ քեզ հոգեհարազատ կոլորիտով ներկայացնում ես և ոմանց դա ընթերնելի է դառնում, տեսնում են, դա արդեն իսկ արժեք է։ Եթե մարդը այդ ժամանակ, հիմիկվա ժամանակում, որ ոնց որ ասում են, տենց ֆինանսական տեսակետից նեղված է, բայց ուզում ա նկար տան ունենա, դա մեզ համար էլ աջելի։ Մեկ-մեկ լինում ա, ոնց որ ասում ենք, և նվիրում ենք նկարներ, և ոնց տենց էժան գնով ենք տալիս, մենակ իմանաս, որ քո նկարը արժանի տեղ ա զբաղեցրել մարդու մոտ։ Յուրաքանչյուր հեղինակ նկարներում իր ներաշխարհն է արտահայտում, ուր այնքան կյանք կա, այնքան սեր և ջերմություն, ու այս աշնան պայծառ եղանակին կտավները նայում են մեզ ու ժպտում։ Ալո՞։ Այո, այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞վ եմ ես այդ եթերում։ Երեկո պարոն Ղուշյան։ Բարև ձեզ։ Այսօր տեսնում եք, առանց աղջիկների եմ միայնակ, բայց տխուր չի, կարծում եմ։ Չէ։ Ասեք։ Ճիշտ ասած, դուք մեր վերջին հույսն եք մեր հարավանցյան։ Այդպիսի բաներ աշխատեք քիչ ասել։ Ասեք։ Ասեք հարցը։ Խնդրում եմ, որ մեր հարցին օգնեք։ Ասեք, ի՞նչ հարց։ Մեր դիմում Մաշտոցի շրջանի Մելիքյան և Միրակյան փողոցների բնակիչները։ Որ շրջանից։ Բնակիչների անունից ես եմ խոսում։ Ներեցություն, որ շրջանից։ Ալո։ Որ շրջանից։ Մաշտոցի շրջան։ Մաշտոց, այո, և ո՞վ է եթերում։ Անահիտը։ Այո, Անահիտ։ Ուրեմն, գազի, բնական գազի հարցով ենք դիմում։ Ահա։ Պարզ է։ Ուրեմն այսպես, պարոն Ղուշյան, 2 տարի է, արդեն բնակիչներից հավաքում են 15,000-ական դրամ, իբրև գազի խողովակները անցկացնելու համար։ 15,000? 15,000, այո։ Գիտեք, շատ հետաքրքիր է, երեք մի հեռուստադիտող էր զանգել, որտեղ հավաքել էին 25,000։ Այո, ես մա… Եթե վաղը մեկը զանգի, երևի կդառնա արդեն 5,000։ Չէ,
դա արդեն գիտեք ինչ, ես ցանկանայի որ գայք, բարձեք այս արդ, ես ցանկանայի որ… Եթե դուք երեք մեր ծրագիրը դիտել եք, ես խոստացել եմ, որ անպայման քաղաքային գազի վարչություն պիտի գնանք, որտեղ շատ հետաքրքիր բաներ է կատարվում, ամեն շրջանում պարզվում է մի գումար նշանակում են։ Դա ասենք բոլորին է եղել, ասենքն Շահումյանում էլ է պատահել այդպիսի դեպք, Մաշտոցի շրջանում էլ է պատահել։ Եվ ամենտեղ տարբեր գներ։ Բոլորին արել են, հիմա փաստորեն այս փոքրիկ տարածությունը, որ կա փողոցը, 38 բնակիչներ են։ Այո։ Փաստորեն, որ ոնց ասեմ, երկու փողոցների փոքր հատվածը գազ չունի։ Եվ աշխատանքների կեսը համարյա արված է, բանից պարզվում է, աշխատանքները վերջացնելու համար, իրենք պատճառաբանում են, որ փողը տեղ չի հասել։ Չհասկացա, գումարը մուծել եք, բայց տեղ չի հասել։ Բայց կա չէ կտրոնը, որ մուծել եք։ Ունեք կտրոն, որ գումարը մուծել եք։ Ունեն։ Փաստորեն գազի վարչության պետը Մաշտոցի շրջանի, Մինասյանը։ Այո։ Պետիկը պատասխանել, որ եթե բնակիչները բողոքել են, եւ ասում են, ասել են, եթե հանկարծ շատ բողոքեք, մենք իրենք խոսենք, ասում։ Եղած խողովակները կհանվի։ Շատ հետաքրքիր պետ ունեք, պետիկ Մինասյան, այո։ Այո, Մինասյան պետիկ։ Այո, տեսնում եք, եթե բողոքեք, խողովակները կհանի։ Հիմա այս դե պատկերացրեք, որ հիմա բողոքում եք եւ վաղը խողովակները հանում են։ Հա, ասում եմ, որ եթե հանկարծ բողոքեք, շատ բողոքեք, կգան խողովակները կհանեն։ Տեղադրված։ Լավ, երկու շաբթի օրը մենք գազի վարչության, քաղաքային գազի վարչության պետի մոտ պիտի գնանք, փորձենք բարձել, թե ինչու պետիկ Մինասյանն էլ փորձել է խողովակ։ Ինչ Շահվերդյանի։ Մենք դիմել ենք Շահվերդյանին։ Քաղաքային գազի վարչության պետը Շահվերդյանը։ Ես չեմ ճանաչում, գիտեք, ես ուղղակի ձեզանից ինֆորմացիա եմ ստանում, հետո այդ ինֆորմացիան ինքս փորձում եմ ինձ համար ավելի խորացնել, պարզել։ Ես ասեմ, որ ձեր շնորհիվ ես շատ մոտիկից ճանոթացել եմ ջրմուխ գոյուղի, էլեկտրոցանցի եւ սոցիալական ոլորտի մյուս վարչության պետերի հետ։ Պիտի ասեմ, որ նրանցից մեծ մասի հետ արդեն լավ բարեկամներ ենք։ Հույս ունենամ, որ գազի վարչության աշխատակիցների հետ էլ կբարեկամանանք, փորձենք օգտակար լինել, որովհետև շատ հետաքրքիր բաներ է կատարվում, ինձ համար համենայն դեպս մի… Այո, որ կաք տեսնեք… Ամեն շրջանում մի գին, ամեն մի խողովակ, մի տարբի, ասենք, գումար արժի… Այո, չկա ընդհանուր մի գին, որով ամեն ինչ արվում է, շատ հետաքրքիր փաստեր են, տեսնում եք, այս ամեն ինչի դեմ էր պայքարում նաև մեր վարչապետը, և բավականին հետաքրքիր աշխատանքներ էին սկսվել… Ես հույս ունեմ, որ այս ամեն ինչը իհարկե մեր լավատեսությունը չի կոտրի, մենք անպայման կփորձենք միահամուռ դուրս գալ այս վիճակից։ Տիկին Անահիտ, շնորհակալություն, որ զանգահարեցիք։ Ասում ենք այս հարցով, միջամտեք եւ օգնեք, նույն շնորհակալություն, պարոն Ղուսյան։ Եղավ, շատ բարի դեպի, մենք երկու շաբթի օրը անպայման այս գազային հարցերով պիտի զբաղվենք։ Շնորհակալություն։ Ցտեսություն, ես առաջարկում եմ հիմա ներկայացնել ձեզ Երևանի դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Արմեն Խանդիկյան, նա հիմա իմ կողքին արդեն տեղ է զբաղեցրել։ Պարոն Խանդիկյան, ես մոռացա առաջին հյուրին հյուրասիրել Արարատ Նեկտարի այս համեղ հյութով, ես գոնե հիմա սխալս ուղեմ, ձեզ լցնեմ դերձի այս համեղ հյութը, շատ համեղ է, գիտեք, Սարդարաբադ բաց բաժնետիրական ընկերության պատրաստած տեղական այս հյութը, կարող եք բացել, առանց խառնելու խմել և կհամոզվեք, որ դա իրոք շատ լավն է, ուրախ եմ, որ մեր ծրագրի հյուրն եք, ուրախ եմ, որ ամենակարևորը այն ծանր օրերին, երբ նոր է ինտեղի ունեցել այդ ողբերգական իրադարձությունները, դուք չմերժեցիք մեր խնդրանքը, պատրաստ էիք այն ժամանակ էլ գալ, բայց քանի որ մենք ունեինք նախնական պայմանավորվածություն մեր հյուրերի հետ, նախորդ հյուրերի հետ, ուստի որոշեցինք հանդիպել շաբաթորը, գուցե եւ ճիշտ այդպես էր, որովհետեւ շաբաթորը ի վերջո մեզ մոտ սովորաբար ընդունված է որպես մշակութային օր։ Բարով ես եկել, սիրելի Արմեն։ Բարև, Ամլետ, ուրախ եմ նորից ներկա լինելու քո ծրագրին։ Դժվար օրեր են։ Ես հասկանում եմ, որ այսօր մենք չենք կարող չանդրադառնալ այդ ոչրագործությանը, այս սոսկալի ճիվաղային դեպքին։ Եվ դեպքերից ուղղակի մի 3 օր առաջ մեզ մոտ թատրոնում պրեմիերա էր, նոր ներկայացում, Հիսուս Նազովրեցին և նրա երկրորդ աշակերտը, խոսքը Հուդայի մասին է։ Ես պիտի ասեմ, որ փայլուն ներկայացում էր և հիանալի ընդունվեց հանդիսականի կողմից, պարզապես այս տխուր, այս դաժան իրադարձությունները մի տեսակ մթագնեցին, չնայած մամուլում եղան հրապարակումներ։ Եղան, որոշ հրապարակումներ եղան,
Եվ այնքան էլ այս դեպքում մամուլը կարծագանքի գուցե նորից, դա չէ այդքան էլ ինձ համար կարևորը, կարևորը որ մեծ հոսք էր սկսել թատրոն այդ ներկայացմանը, եւ այդ դեպքերը իհարկե ցավալի դեպքերը ուղղակի ավիրեցին մարդկանց տրամադրությունը, ցանկությունը։ Իմ ամենամեծ ցավը, ցավն էլ չասեմ, հուսահատությունն էլ չասեմ, որտեղ ես հուսահատվող մարդ չեմ, հիասթափությունն էլ չասեմ, ուղղակի արդեն ձանձրալի է։ Գիտես, դարեր շարունակ, մանավանդ վերջին հարյուրամյակում գուցե, մենք անընդհատ խոսել ենք եւ ձգտել ենք, խոսել ենք Եվրոպայի մասին եւ ձգտել ենք եվրոպացի դառնալ։ Եվ հայ ազգի փայլուն գլուխները միշտ էլ եվրոպական, գուցե միշտ էլ ավելի մակարդակի վրա են։ Եվ կարծես թե ինչ որ քայլեր արդեն արվում էր վերջին 100 տարում, որ իսկապես մենք եվրոպացի ազգ ենք, բայց այս դեպքը եւս մի անգամ ապացուցեց, որ դեռ խոր ասիացի ենք մենք, ցավոք խոր արևելքցի ենք, ուրեմն դեռ մնում է երազել մեզ եվրոպացի դառնալու մասին, ցավալի երևույթ է։ Եվ ես արդեն առիթ եմ ունեցել ասելու մամուլով էլ, որ ինձ համար առանց հիմա որակելու, որովհետև շատ պարզ է հեռուստադիտողին էլ, թե ինչ բառեր պիտի ընտրենք դեպքը որակելու համար եւ ինչ ցավ պիտի ապրենք մանավանդ երկու այդպիսի անհատականությունների կորստի համար, ինձ համար ամենակարևորը նաեւ կտրվեց կապը երեկվա օրվա հետ, անցյալի հետ էլ, մեր վերջին տասնամյակի անցյալի հետ եւ մեր վերջին 20-25 տարվա անցյալի հետ, այսինքն Պարոն Դեմիրճյան եւ Վազգեն Սարգսյան, ուժեղ անհատականություններ, որ այսօր կարծում եմ, որ նման բարձունքի հասած մարդիկ ուրիշ խնդիր չէին կարող ունենալ, բացի ազգը համախմբելուց, այս ծանր վիճակից դուրս հանելուց։ Գիտես, Արմեն, զանգ կա, եթերում փորձենք պատասխանել։ Ալո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Չկա կապը։ Ալո, ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ոնց ասեմ, ես միշտ դիտում եմ ձեր հաղորդաշարը։ Շնորհակալություն։ Սկզբնական շրջանում իմանում էի, թե մեր Քրիստոսն է եկելա, դուք եք Համլետուշյան, որ կարողանում եք բազմաթիվ համակարգացիների, որոնք գտնվում են նեղության մեջ, դուք օգնում եք։ Եվ ես 27-ի ողբերգությունը մեր ժողովրդի վրա ահա որ ծանր է նստել։ Այո։ Ինչպես Չարլի Չապլինը իր աղջկանը նամակ էր գրում, որ աղջիկս, երեք բաժնից մեկը նրանն է, որ կարիք ունի, եւ դու բեմի վրա խաղալու դեպքում պետք է մեր քաղաք, բայց փողոցում ձեր ոտքի ծայրը չպետք է երևա, մեկ-մեկ մետրո նստեք, ավտոբուս նստեք, որպեսզի լավ իմանաք ժողովրդի կյանքը ինչպիսինն է։ Ես այդ քաղաքացիներից եմ, որ չունեմ երբեք սեփական մեքենա, միշտ նստում եմ մետրո, ավտոբուս, ոտքով եմ շատ քայլում, որովհետև գիտեք ինչպիսին է տրանսպորտի վիճակը եւ այլը եւ այլը։ Այո։ Ելնելով այս ամենից, ես կցանկանայի հոկտեմբերի 27-ի ողբերգությունը եւ դրանից առաջ կատարված բոլոր տեսակի ողբերգական դեպքերը, որոնք եղել են մեկ-մեկ եւ ոչ ասենք այսպես հարաբարակորեն, ես սրանց խիզախ եմ անվանում, որ իրենց դեմքը առած պատկելու բացարձակապես սպանեցին, իհարկե ոչ ճիշտ, այսպես ասած ահաբեկչորեն, դա հաճելի չէր ոչ մեկի համար, ոչ աշխարհի, ոչ մեզ, ոչ մի քաղաքացու, որովհետև անձեմ մարդու սպանելը դա հիմարություն է։ Եվ հրապարակորեն պետք է դա դիարչև կանգնվի։ Նախկին սպանիչների, այսպես ասած սպանողը, որը քողարկված ձևով վարակուրի հետևում եւ հայտնի է, եւ այսօրվա հրապարակորեն սպանողները դրվեն ժողովրդի դատին հրապարակի վրա։ Եվ ժողովուրդը դնի գիշերքի վրա, ճիշտ մոտենա այդ դատին, որ կրկնություն երբեք չլինի մեր հայ ազգի մեջ։ Հայ ազգի եղել է խիզախ, ես հանկարում եմ միշտ լինի խիզախ, հայրենասեր եւ հոգով մաքուր ռազմավորություն, եւ այսօրվա այդ երևույթները ժողովրդի մեջ տարածված է, որ եղել է ագահության հետևանք, այսպես ասած ժողովրդի ունեցած դինից միջև բաժանելու հետևանք է եղել, որ մեկին ասել է, մեկին չի ասել, եւ հետևանք է եղել այդ ահաբեկչությունները։ Հետևաբար մի խնդրակել ունեմ։ Մենք 5 տարի պայքարում ենք
Թալանված ավանդատունների ավանդների վերադարձման հարցով։ Մանավանդ Արմենիա ազգային գործարարական բաժնի տիրական բանկը։ Մենք ձեզ խնդրում ենք մեր Արմենիա բանկի լուծարային հանձնաժողովի 4 հոգով ձեր հաղորդաշարում ժողովրդին բացատրեք մեր անելիքները եւ ինչ պետք է անեք։ Հասկացա, ներեցություն ձեր անուն ազգանունը։ Իմ անունը Հակոբյանյան Սոսիկ։ Դիկին Սոֆիկ, հասկացա։ Սոֆիկ, ոչ Սոֆիկ, Սոֆե։ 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 Ս Ս Ս Օ Ս Է։ Զոֆե։ Ահ, Զոֆե։ Ս արաբոյի Սոֆե։ Այո։ Բաթը լսում կներեք, հասկացած ես, հասկացա։ Այո։ Առաջիկայում եթե ինչ-որ ինֆորմացիա ունենանք Արմենիա բանկի հետ կապված, իհարկե անպայման այդ մասին էլ խոսենք, բայց դուք շատ ցավոտ հարց բարձրացրիք խաբված ավանդատուների, որտեղ այդպիսի մի հզոր բանակ կա, մարդկանց մի հզոր բանակ, որոնք խաբվել են այդ չարագործների կողմից։ Այո, այո, շատ։ Եվ իհարկե շատ ցավալի հարց է։ Ես կարծում եմ, որ երևի բաց չեր լինի, որ այդպիսի մի մասնագետի էլ հրավիրեինք, փորձենք պարզել, թե ինչպես կարելի է այդ թալանված ավարը նույնպես հետ բերել։ Եղավ, շնորհակալություն ձեր զանգի համար։ Ցտեսություն, ցտեսություն։ Գիտեք, պարոն Խանդիկյան, ուղիղ եթեր է, այնպես որ ամեն ինչ էլ կլինի, փառք Աստծո, որ ես եւ դուք խաբված ավանդատու չենք, այսինքն, բայց պետք է հասկանանք նաեւ այդ մարդկանց վիճակը։ Ես ուզում եմ նորից շարունակենք հոկտեմբերի 27-ի թեման այն առումով, որ փաստորեն գուցե եւ ոչ իրավացիորեն մտավորականությանը ներկայացվեց մեղադրանք անտարբերության համար, որ ինչ որ մտավորականության պասիվության արդյունքում նաեւ գրանցվեցին այսպիսի ողբերգական իրադարձություններ, բայց դուք ինչպես եք մտնում այդ հարցին։ Ես չեմ կարծում, որ մտավորականությունը պասիվ էր, գոնե անհատներ, որովհետև կարծում եմ, որ այդպիսի ամուր մի խավ, որը կոչվում է մտավորականություն, այսօր գոյություն չունի։ Անհատներ կան, եւ համոզված եմ, որ խոր վերլուծող անհատներ կան, ուղղակի մտավորականությունը նաեւ երբեմն պիտի շնորհակալություն ասել, որ նա ամեն ինչ չի ասում երբեմն, ոչ թե ստում է, այլ լռում է, գնահատելով պահը, գնահատելով իրավիճակը, գնահատելով, որ էմոցիոնալ դաշտում չի կարելի ավելի էմոցիոնալ խոսքեր նետել, խոսքս այս իրադարձությունների մասին չէ։ Ես կարծում եմ, որ մտավականությունը նաև իր գործով է ամեն ինչ ասում։ Ցավում եմ, բայց մեր թատրոնում, հատկապես իմ բեմադրությունները վերջի 10 տարում, հատկապես այն բեմադրությունները, որոնք ինձ համար, ինչ որտեղ նաև թատրոնի համար որոշիչ ներկայացումներ են, 88-ին ասենք ծնվեց Պարուր Սևակի ամբողջ 6 հատորյակի վրա մի ներկայացում, որը մենք անվանեցինք Անվերջ Վերադարձ, անմիջապես սկսվեց ուրեմն 88-ի սկզբին ազգային զարթոնքը, կարծես համընկավ 86-ին, դեռ 85-ին, երբ որ մենք բեմադրեցինք ավտոբուս ներկայացումը, խոսքը այն մասին էր պիեսի մեջ, որ գնում է ավտոբուսը, բայց ղեկին չկա վարորդ, այսինքն մեր երկրի մասին էր։ Հետո 92-ին, երբ որ ահռելի վտանգ կար քաղաքացիական պատերազմի, մինչ այդ մեզ մոտ ծնվեց Հուլիոս Կեսար, Շեքսպիրի Հուլիոս Կեսար ներկայացումը, եւ այդ արանքում, երբ որ մենք բեմադրում էինք Ռոմեո Ջուլիետը, իսկ խոսքը այն մասին է, այնտեղ Շեքսպիրի մոտ գոնե, որ սկսում է վեճից, դառնում է կռիվ, կռիվը վերաճում է պատերազմի եւ քաղաքացիական պատերազմի, վերջին փորձներ տեղ ունենում, երբ որ լսվեցին կրակոցները ազգային ժողովի շենքի մոտ։ Եվ ահա ուղիղ 23 եւ 24-ին մեզ մոտ հայտարարված էր Հիսուս Նազովրեցի ներկայացումը, որը մենք խաղացինք այդ 2 օրը, եւ կարծում եմ, սա էլ մեր կռահումն էր, վերաբերմունք էր, որ 2000 տարում գոնե 10 պատվիրան մենք պետք է ոչ միայն սովորած լինեինք, այլ փորձենք ամեն 200 տարին, եթե ինչպես Պեր Զեյթունցյանն է ասում հեղինակը պիեսի, 200 տարին մեկ պատվիրան յուրացնեինք որպես կենցաղ մեզ, կարծում եմ, որ հիմա ամեն ինչ շատ ավելի ճիշտ ու լավ կլիներ։ Մտավորականությունը նկարում է, մտավորականությունը երաշտություն է գրում, եւ վերջին հաշվով մտավորականությունը այսօր այդ դեպքերի
պատճառը կամ վաղը մի ուրիշ դեպքի պատճառը կարող է լինել այն, որ Խորեն Աբրահամյանը այսօր չի աշխատում որևէտեղ, որ Տիգրան Լևոնյանը այսօր օպերային թատրոնում չէ։ Սրանք մի շարան են, որ նաև պետությունը պետք է վերաբերմունք ունենա հստակ։ Ես չեմ ասում միայն ֆինանսական ձևով, նյութական ձևով, մենք այդքան էլ նյութապաշտ մարդիկ չենք, ինչպես քիչ առաջ հեռուստադիտող ասաց, մեզնից 99%-ն էլ չունի սեփական մեքենա, և դա մեզ համար այնպիսի մի ձգտում ու պրոբլեմ չէ դա ունենալը, բայց պետական հայերի ներկայությունը միայն ցուցահանդեսներում և բարձրաստիճան հայերի ներկայությունը, ես հասկանում եմ, որ նրանք շատ քիչ սուղ ժամանակ ունեն, և այսօր մտահոգությունը իր ձայնը բարձրացնում է։ Հենց ներքին գործերի նախարարի հասցեին, ինչպես կարող է իմ ներկայությամբ մեկը ասել, ասենք, ինչ-որ թերթում ծտի պես թռավ, և ով է ասողը, ոմն նախարար, որ անունը չուզեց տալ, գուցե այդ նախարարն էլ ծտի պես թռավ, սա ժուրնալիստական պրիոմ է, ես լավ եմ հասկանում, դու առավել լևս ինձնից լավ, և ինչպես ես կարող եմ իմ գնահատականը չտալ դրան, իսկ ինչ վերաբերում է ամբողջ այդ ողբերգությանը, ես հենց առաջորդն եմ իմ գնահատականը և ամբողջ թատրոնը ասում, նաև իր գործով է տվել, իսկ գնահատականը այդ երևույթի հանդեպ հետևյալն է, նախ Սուրեն Աբրահամյանը բազում արվեստագետներ, սպորտսմեններ դա կարող են ասել, ինչպես քաղաքապետ եղած ժամանակ և մինչև օրս էլ կանգնած է նրանց կողքին, կանգնած է նրանց կողքին գործնականորեն, ամբողջ դրամատիկ թատրոնը տարիներ շարունակ մոտ 30 տարի ուներ մի երկու հսկա պրոբլեմ, որը լուծվեց նրա քաղաքապետության ժամանակ, և վերջին հաշվով ներքին գործերի նախարարությունը 3-4 ամիս առաջ ազգային անվտանգության նախարարության հետ միացված էր, ճիշտ է, նրանց բաժանումը արդեն հսկա խնդիր է, ուր մնաց 3 ամսվա կամ 4 ամսվա նախարարը կարողանար այդ համակարգին լրիվ տիրապետել, այն էլ բաժանված մի համակարգի, որտեղ պատկերացնում եմ, այսինքն տրամաբանությունը ինձ հուշում է, որ այնտեղ բազում չլուծված, և վերջին հաշվով, գիտես Համլետ, զարմանալի մարդ է հայրս, ինչպես շատերիս հայրերը, նրա համար չկա, կա, բայց իր վերաբերմունքի մեջ չկա Լևոն, Ռոբերտ, Վազգեն, նրա համար կա վարչապետ, կա նախագահ, որը նա արդեն առանց ազնավորելու հարգում է այդ ինստիտուտը, ես կարծում եմ, որ մենք մեր մեջ էլ ուշ պիտի գտնենք հարգելու այդ ինստիտուտները, և այդ ինստիտուտների ղեկավարներն էլ պիտի իրենց վերանայելով կարողանան հարգանք ներշնչել, որովհետև հսկա մի կառավարության մեջ հերիք է երկու հոգու անունը հոլովվի, ժողովուրդը պարզ ցավոք բոլորին է այդ աչքով նայում, հասկանալի է, զանգա, ալո, բարև ձեզ, ալո, այո, այո, բարև ձեզ, ով եմ ես հետ եթերում, ձեր հետ եթերում Մետաքսյան է, այո, Մետաքսյա, ես նախ ողջունում եմ ձեր ծրագիրը, շնորհակալություն, ձեզ մեծ հաջողություններ եմ ցանկանում ձեր ծրագրին, շնորհակալություն, և մեկ հարց եմ ուզում ուղեմ պարոն Խանդիկյանին, խնդրեմ, այդ Նազովեցու Հիսուսի, Հիսուս Նազովեցու այդ ներկայացումը, շատ լսեցինք այդ մասին, բայց ցավոք մեզ բաղ չի վիճակվել դիտել այդ ներկայացումը, հիմա մեզ մոտ մեծ ցանկություն առաջացավ նայել, երբ կարող ենք նայել, հնարավոր է արդյոք, եղավ Մետաքսյա, գիտեք ես փորձեմ պատասխանել առանց ռեկլամելու մեզ, հա, գովազդը կարծեմ չուրփով էր արժե, ուրեմն նոյեմբեր 14-ին ցավոք դա տեղափոխված ներկայացում է, որի տոմսակները համարյա սպառված էին, մենք պիտի խաղայինք այդ ցավալի օրերին, բնականաբար դրամատիկ թատրոնը տեղափոխեց իր 4 ներկայացումները, կա նոյեմբեր 20-ին և եթե չեմ սխալում 28-ին, և եթե ցուրտը մեզ չստիպի դադարեցնել մեր աշխատանքները, մենք կարծում ենք, որ դեկտեմբերի սկզբին մի 2-3 հատ ուղակի հանդիսատեսի պահանջով կխաղանք այդ ներկայացումները, որովհետև բավական մեծ պահանջարկ կա, իսկ ինչ վերաբերում է փոխելուն, սա արդեն ձեր հարցի հետ գուցե կապ չունի, մենք ճիշտ է տեղափոխեցինք ներկայացումները, բայց մենք ներսում փորձում ենք նաև աշխատել, զարմանալի բան է, որ կարելի է նաև սկալով աշխատել և աշխատելով սկալ, իմ կարծիքով։ Ալո, այո, այո, շնորհակալություն, եղավ, ես դրամատիկական թատրոնին հաջողություններ եմ մաղթում Արմեն Խանդիկյանի գլխավորությամբ,
Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արմենը արդեն ասվեց Հիսուս Նազովրեցին և նրա երկրորդ աշակերտը ներկայացման մասին։ Ես կուզենայի, որ դու մի քանի խոսքել ասեիր, ինչ նոր ծրագրեր, նոր մտահղացումներ կան, նոր ներկայացումներ, որոնք կարող են իհարկե կրկին ուրախացնել ձեր թատրոնի բոլոր երկրպագուներին։ Փորձեմ արագ ժամանակ չխլելով ասել, որ հիմա այսօր արդեն մեկ շաբաթ է, 3 նոր գործերի փորձերն են սկսված։ Իհարկե տարեվերջին մենք ինչպես միշտ 30 տարի ավանդույթ է մեզ մոտ, մեր դպրոցականների եւ մանուկների համար կբեմադրենք մի հեքիաթ ներկայացում ամանորի արձակուրդների համար։ Իսկ 3 նոր ներկայացումներ են սկսված եւ 3-ն էլ կարծում եմ, որ հետաքրքիր գործեր են։ Նախ առաջինը ես չի պիտի որ ասեմ, Շեքսպիրի Համլետ, որը բեմադրելու է հրավիրված բեմադրիչ Արթուր Սահակյանը, դա իր ցանկությունն է, այսինքն ինքն է առաջարկել դա, եւ գեղարվեստական խորհուրդը, լսելով նրա մեկնաբանությունը, հաստատեց այդ գործը, արդեն փորձերը սկսված են։ Մյուսը մեծապատիվ մուրացկաններն է Պարոնյանի, բայց ոչ միայն այդ գործն է, մի ամբողջ հետաքրքիր կոմպոզիցիա է ամբողջ Պարոնյանի գործերից վերցված, եւ կարծում սուր պամֆլետային, քաղաքական, սոցիալական, այսպես ասած, սուր գործ է լինելու, եւ դա բեմադրելու է մեզ մոտ մեր դերասաններից մեկը, մեր տաղանդաշատ դերասաններից մեկը Ռոբերտ Հարությունյանը։ Իսկ մեր թատրոնում կա նման ավանդույթ, որովհետեւ կարծում եմ մեր թատրոնի դերասանները այնքան հարուստ են ռեժիսուրայով, ոչ թե այս 30 տարիների ընթացքում, պատկասեք Ղապլանյան եւ Ղապլանյանի օրոք հրավիրված հայտնի շատ Մոսկվայից, Թբիլիսիից եւ այլոք եկել եւ բեմադրություններ են արել։ Երրորդը նորից ժամանակակից հայ շատ հետաքրքիր մի դրամատուրգի գործ է, Գուրգեն Խանջյան, Բոլերո է կոչվում, դա նոր մեր թատրոնում առաջի քայլերը անող երիտասարդ մի ռեժիսոր է, Բագրատ Լալայանը, նա է իրագործելու։ Կարծում եմ, որ մյուս տարի, եթե մենք կարողանանք Աստծո օգնությամբ այս 3 գործերը մեջտեղ հանել, բավական ճոխ տարի է սպասում։ Մի խոսքով հետաքրքիր ծրագրեր կան։ Կան։ Ինչպես կարող են չլինել։ Գիտես, ես մի հարց որ ուզում եմ քեզ տալ, այդ հարցը իհարկե հետաքրքրում է նաև մեր հեռուստադիտողների շատերին, որտեղ այսօր, քանի որ նրանցից մի մասը գիտեին, որ դու այսօր մեծ ծրագրի ունես, հարցում են, թե ինչպես է Արմեն Խանդիկյանին եւ ընդհանրապես Երևանի դրամատիկական թատրոնին հաջողվում պահպանել թատրոնի հիմնական կորիզը, կազմը, այդքան կայուն կոլեկտիվ մնալու միջտեղ։ Կարծում եմ, որ այդտեղ մի ինչ-որ մեծ գաղտնիք չկա Համլետ։ Գաղտնիքը երևի թե նրանում է, որ մենք բոլորս 30 տարի հիմնականում հիմնադիրները շատ լավ գիտենք իրար եւ իրար ընկալում ենք այնպիսին, ինչպիսին որ կանք, եւ կարողանում ենք միաբան լինել, եւ գաղտնիքը նրանում է, որ հիմնադիր կազմը, ավակ սերունդը կարողացավ թույլ տալ, որպեսզի աճի միջին սերունդ, եւ միջին սերունդը ավակ սերունդի հետ միասին կարողացավ թույլ տալ, որպեսզի աճի երիտասարդ սերունդ գա թատրոն։ Իսկ գիտես, երբ որ ավակ սերունդը թույլ տալ, ինչու եմ օգտագործում, որովհետեւ եթե պիտի նոր սերունդը դուրս գա բեմ, դա ի հաշիվ ավակ սերունդի բեմ քիչ դուրս գալու է արվելու։ Ուրեմն կարծում եմ, որ հիմնականում խոհեմ գտնվեցին հիմնադիրները այս թատրոնի, մտածելով նույնիսկ հենց իրենց, անձամբ իրենց վաղվա օրվա մասին։ Թույլ տվեցին, որ թատրոնում այսօր գործի եւ աշխատի միատեղ 3 դերասանական սերունդ։ Եվ բացի այդ, մենք կարողացանք պահպանել մեր խաղացանկը։ Խաղացանկային թատրոն է սա, այն իմաստով, ոչ միայն մեր լավագույն ներկայացումների դեպքում որակների իմաստով, մենք ունենք նաեւ թույլ ներկայացումներ։ Երբեմն լինում է, դա էլ թատրոն է, բայց ունենք 15 անուն այսօր ընթացիկ խաղացանկում ներկայացում։ Դա նշանակում է ամբողջ թատրոնի առավոտ 10-ից մինչև ներկայացման ավարտը երեկոյան ամբողջ թատրոնի բոլոր օղակների աշխատակազմի աշխատանքը։ Ուրեմն աշխատանքից մարդիկ ետ չսովորեցին։ Զանգա, փորձենք պատասխանել։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համլետ։ Այո։ Ես ուզում եմ միանգամից բարևեմ բոլորիդ։ Այո։ Բարի երեկո։ Իսկ ով է եթերում։ Համլետ ան։ Համլետ, Համլետ։ Երկու Համլետ եւ մեկ Արմեն, երեքով զրուցում ենք, այո։ Արմեն, որը քիչ առաջ նորից Համլետի անուն դրեց։ Արմեն, այո։ Ես ողջունում եմ քեզ։
ուզում եմ ասել, որ դու արդեն կայացած գործիչ ես։ Բայց մի ուրիշ լրիվ թեմայով քեզ ուզում եմ հարց տալ։ Կարելի՞ է։ Խնդրեմ։ Արմեն։ Այո։ Ուրեմն քաղաքում ծնվել ես, մեծացել ես քաղաքում։ Ուրեմն այսպիսի մի բան, խնդրում եմ ինձ կներեք, էլ ես Համլետ, դու ես լսում ես։ Իհարկե, բոլորը ենք լսում ձեզ։ Համլետ։ Այո։ Ուրեմն նախ ես ինչ որ ուզում եմ ասել, երդվում եմ։ Դու եղել ես եկեղեցում։ Շատ։ Մոն վառել ես։ Վառել ես։ Երբ որ մի բան ուզում ես ճիշտ ասել, կարող ես երդվես մոմի մոն վառելով։ Ես վառել եմ մոմ, դու էլ ես վառել, բոլորս վառել ենք։ Ես մոմ վառել եմ ու երդվում եմ մոմի առաջ։ Երբեք չեմ ճանաչում, մոտիկից անգամ չեմ տեսել Սուրեն Աբրամյանին։ Այո։ Մոտիկից չեմ տեսել։ Այո։ Դուք հիշում եք, որ առաջի անգամ, երբ որ Սուրեն Աբրամյանը դարավ քաղաքապետ, այո, ուրեմն ովքեր գնում էին հանգուցյալների մոտ, գերեզմաներ էին գնում, ասում էին ապրի արևդ, մաքրեց գերեզմաների շրջակայքը, բոլորին դարավ սիրելի առաջի օրվանից, ինչ մաքրություն արեց, ասֆալտապատեց, այդ մարդու արևը ապրի այդ մարդու արևը։ Ես կներեք, լրիվ ուրիշ թեմայով եմ խոսում։ Ասեք ոչինչ, մենք երկուսս էլ և Արմենը և ես լավ ենք ճանաչում Սուրեն Աբրամյանը։ Դու գիտեք, որ մենք, Արմեն, դու քաղաքի տղա ես, չէ՞։ Այո, այո։ Ծնվել ես քաղաքում։ Քաղաքի կենտրոնի տղա ես, Սուրեն Աբրամյանը տղա է։ Ախր գիտեք ինչ, պետք է մարդը կորցնենք, որ նոր հիշենք այդ մարդուն։ Պետք է կորցնել մեկին, որ նոր գլխներից խփենք, որ կորցրեցինք մեկին, հա։ Սենց հա կարգը։ Ես մի բան եմ ուղակի խնդրում, մի կտրեք մեզանից այդպես մարդու, մի կտրեք։ Հասկացանք, Համլետ, բայց դու այնպեսի, ինչպես ասում են, հարց ես բարձրացնում ես, իբր որ մենք դրան դեմ ենք, կարծում ես, հա, մենք ուզում ենք, որ Սուրեն Աբրամյանը չաշխատի, այդպեսի տպավորություն եք թողել։ Ախր, այն քաղաքի տղու խոսակցությունը, էլի, դու գործը թողած ուր գնացիր, էլի, ինչի գնացիր, թողը, լավ էր, էլի, բաղում էր մեզ, մենք գոհ ենք քեզանից, լավ էր, քո նման քաղաքապետ ենք ուզում, նորից ենք ուզում։ Եղավ, հասկանալի, եղավ, Համլետ, հասկացանք, շնորհակալություն զանգի համար, շնորհակալություն, տեսնում ես, ասացիդ վկայությունն է։ Կարծում եմ, որ նորից եմ կրկնում, ես մեր կառավարության ազգային ժողովի դեպուտատների շատերի հետ եմ ծանոթ, և շատ կան, ուղղակի լինում է այդպես, չէ։ Լինում է, այսօր ժողովուրդը այնքան թերահավատ է դարձել, և իրավացիորեն է թերահավատ դարձել։ Եվ քիչ առաջվա քո հյուրը ասաց, որ սա նաև սոցիալական վիճակի այդ մթնոլորտի պայթյուններից մեկն է, ճիվաղային պայթյուն է, բայց ուրիշ պայթյուն չի լինում այս իրավիճակում։ Եվ մեկ, երկու հոգի էլ, եթե կան կառավարությունում, որոնց հասցեին ինչ-որ բաներ է լինում, բոլորի վրա է տարածվում, ցավոք բոլորի վրա է տարածվում, և կարծում եմ, որ այո, բաց համաժողովրդական ժողովուրդը պիտի իմանա դատի ամբողջ պրոցեսի մասին, պիտի դատը բաց լինի։ Ճիշտ է, համամիտ եմ։ Գիտես, Արմեն, ես հիմա առաջարկում եմ քեզ դիտել մի տեսագրություն, որը մոտ 3 տարվա պատմություն ունի, նկարահանել ենք Լոս Անջելեսում, դու իհարկե հիշեցիր, երբ հյուրեր եկել, երբ ես աշխատում եմ այնտեղ Միացյալ Նահանգներում Հայաստանի պետական հեռուստատեսության թղթակիցը, իրանելի օրեր էին, հաճելի հանդիպումներ, անմոռաց իհարկե իրադարձություններ։ Գիտենք ժապավենը, որից հետո վերադառնանք ստուդիա։ Խնդրեմ։ Ես արդեն 2-3 անգամ եմ գալիս եմ Լոս Անջելես, ինչպես դու ասացիր, Սփյուռքի հայոց մայրաքաղաքը, և ներկուս նաև իմ նեղ շրջանակ, մի նեղ շրջանակի համար նաև բացահայտ, ուզում եմ հիմնել դրամատիկական թատրոնի մասնաճյուղ։ Այսինքն, ինչպես հիմա արդեն քեզ կարելի է պարզ ասել, ինչպես դու, այնպես էլ ես, ինչպես ես, այնպես դու համոզված ենք երևի, որ գնալ գալն է ճիշտ, ոչ գալը, ոչ միայն ետ գնալը, այդքան ճիշտ բան չի, գնալ գալն է ճիշտ, և ես կապը պիտի անպայման
ապահովվի դրանով, եւ այն ժամանակ կարող ենք ասել հայերենի սփյուր կապը մշակույթի նաեւ։ Եվ ես կուզենայի, որ մշակույթը իհարկե համոզված եմ, որտեղ գիտեմ քո վերաբերմունքը, քո նախասիրությունները մշակույթի իմաստով, քո ժամի մեջ բավական արժեքավոր տեղ կունենա, իսկ թատրոնը կարող է շատ կոնկրետ ծրագրերով, առաջարկություններով, եթե ընդունվի ձեր հիմնած հերոսատեսության կողմից, շատ կոնկրետ գործնական առաջարկություններով արդեն կան մտքեր մասնակից լինել, եւ ինչ լավ կլինի, որ այդ ժամի մեջ նաեւ ելեմ կրկնում թատրոն լինի։ Մենք դիտեցինք մի հատված մեր այն ժամանակվա հարցազրույցից, հիշում ես, մոտ 2-3 տարի առաջ, այո, մոտ 3 տարի առաջ, 2 ամիս հետո կլարանա ուղիղ 3 տարին։ Եվ Արմեն, ես հիշում եմ, թե ինչ ոգևորություն էր մարդը ափի մեջ ներկայացում, Արթուր Թազյանը իր դստեր հրաչուհու, եւ այդ կապը երևի սխալ չէի ասում, կարծես թե շարունակվում եւ ավելի մեծանում է, որովհետեւ այս տարվա մարտ ամսին արդեն 16 հոգի դրամատիկ թատրոնից հյուրախաղեր ունեցան 16 դերասաններ, ամենամեր լավագույն աստղերը, այսպես ասած, բոլոր աստղերը դրամատիկ թատրոնի Լոս Անջելեսում էին, եւ այնտեղ մեզ միացան Լոս Անջելեսա բնակ այսօրվա դրամատիկական ցիները, եւ մոտ 4 ներկայացումներով, տարբեր 4 ներկայացումներով մենք հանդես եկանք։ Կարծում եմ, որ այդ ծրագիրը շատ հեշտ բան չէ, ահա պետք է ժամանակ ուղակի, պետք է, որպես իսկապես իրագործվի դա։ Ուրեմն դու էլ այս ժամը հիմնեցիր, կամ հիմնադիրներից մեկն ես, կամ մասնակիցներից մեկն ես։ Ժամանակ Լոս Անջելեսում ինչու՞ չէ, բայց այդ ծրագիրներ ամեն օր 1 ժամ, եւ հիմա ես այդ առաջարկությունը արդեն ունենք, չէ՞, իրար այդ պայմանավորվածություն, որ Արմենիա հերոստատեսությամբ իսկապես մենք շատ կուզենայինք, որ մեր ներկայացումներից ոմանք առաջարկությունը ձեզնից ստացել ենք, եւ կարծում եմ շուտով նկարահանումները կարելի է անել, եւ այն, որ անընդհատ ես հիմա եթերում տարբեր հերոստա եթերներում լսում եմ, ուր է 2-7 օրվա հերոստա թատրոնը, ուր է պոեզիայի ժամը, ես համոզված եմ Համլետ, որ դուք կլրացնեք այդ բացը։ Ես կարծում եմ, որ այդ ծրագիրը մենք համատեղ պետք է իրականացնենք, որովհետև այն ժամանակ դեռ պայմանավորվել է։ Մեզ էլ շատ հետաքրքիր է, մեզ էլ ձեռնտու է, որովհետև ամեն դեպքում հերոստատեսության ծավալը, ընդգրկումը հերոստատեսության, ես չգիտեմ ասեմ, թե ինչ կան մեծ։ Մենք այն ժամանակ մենք խոսում էինք նաև հերոստասերիալներ նկարելու մասին թատրոնի հետ համատեղ։ Այդ մտքերն էլ կա։ Շատ հետաքրքիր է, գիտես, հատկապես ցավոք վերջերս կարծես մենք եթերում ենք ավելի շատ հանդիպում, կամ հանդիսատես ես լինում մեզ մոտ, կամ ես եմ հյուր լինում քեզ մոտ, կարծում եմ, որ ժամանակն է, որ նստենք եւ իսկապես մի ծրագիր կազմենք։ Սերիալի բավական հետաքրքիր մի սցենարի գաղափար կա։ Իդեպ ասեմ, որ բարեկամությունը դրամատիկական թատրոնի հետ շարունակվում է, եւ երևի հերոստատիտողներ նկատել է, որ մենք հիմնականում մշակույթի աշխարհում, եթե մարդկանց են գրավիրում, ապա պարբերաբար նրանց մեջ են Երևանի դրամատիկական թատրոնի դերասանները, արդեն մեզ մոտ հյուրընկալվել է Արթուր Թումազյանը, շուտով Ռաֆայել Քոթանջանին պիտի հյուրընկալենք, մի գաղտնիք էլ բացեմ, բավականին հետաքրքիր ինքնատիպ մի դերասանուհու, Ռիփսինե Կիրակոսյանին նույնպես ուզում եմ հրավիրել, որտեղ Միացյալ Նահանգներում նրա հետ աշխատել եմ, գիտեմ ինչ Հրաչարությունյանն էլ է, այո, Հրաչարությունյանը բոլորին վերջերս, մի խոսքով մենք ձեր 30 ամյա կամպանիան Գուժմանուկյանի հետ կա նախնական պայմանություն, բայց զանգ կա, եկեք այս զանգը։ Ալո, ալո, բարև ձեզ, բարև ձեզ, բարի երեկո ձեզ, ես հարց ունեմ Տարուն Խանդիկյանին, խնդրեմ, եթե կարելի է, բայց մինչև հարցը տալը ներկայացեք։ Սվետա, այո, Սվետա, հիշում եք, Տարուն Խանդիկյան, մի 20-22 տարի առաջ դեռ դուք դերասան էիք, ռեժիսոր չէիք այդ ժամանակ, ու շատ հետաքրքիր դերեր եք խաղում, մենք լարված նայում ենք, դե այն ժամանակ ջահել էինք, ու հա ընդհատվեց կապը, ընդհատվեց, ափսոս, բայց հիմա էլ է ջահել պարոն Խանդիկյան, ես ենթադրում եմ ինչ հարց է դա, այսինքն սկիզբը ենթադրել է տալիս հարցի վերջը, եթե մեզ լսում եք, եւ իհարկե լսում եք, կապը ցավոք ընդհատվեց, Սվետլանա, կա կապ կա, կապը կա, թե ընդհատվել է, կա, ասեք, ասեք, հա, ու այո, մենք հետո Շաքե Թուխմանյան երևի այն ժամանակ իչքան հիշում եմ, հա, ու այդ դերերից մի քանիսը ասեք, էլի ես չեմ հիշում թատրոնի անունները, բայց
Եթե հիմա թվարկեք, երևի թե հիշեմ, էլի, ու շատ հետաքրքիր է այն ժամանակվա ձերերը։ Բայց հիմա Արմենը ինչ շատ է ծերացել։ Չէ, ուղղակի ես ավելի ջահել եմ այդ ժամանակ, երևի մի 22-23 այդ ժամանակներ ունեմ հիշում, էլի։ Երևի, իհարկե, հուշերը լավ բան են, բայց այսօր ես ապրում եմ այսօրվա վաղվա օրով, եղել է իմ կենսագրության մեջ նման դեպք, դերասան եղել եմ, բայց դա ուղղակի թատրոնի պահանջն էր, դրամատիկ թատրոնի, որ պետք էր նաև դա անել, ես անում էի դա, ես ինքս կրթությամբ էլ բեմադրիչ եմ, և իմ առաջին աշխատանքը հենց դրամատիկ թատրոնում եմ իրագործել որպես դիպլոմային աշխատանք, ուղղակի հարակից նաև դերասան էի, որովհետև միջալից բեմում խաղացած իմ դերերը բոլորը պատահականության առիթ են եղել, ուղղակի պետք է եղել եւ արել եմ, իսկ հեռուստատեսությամբ այո, այդ տարիներին բավական շատ հրավերքներ ունեի, խաղում էի, բայց ես իմ սկզբունքն է, որը չեմ ուզում տարածել ուրիշների վրա, ուրիշ թատրոնի մյուս մարդկանց վրա, դերասան կլինի, բեմադրիչ կլինի, ես համոզված եմ, որ ես կարող եմ լինել դերասան, ուցե ոչ վատ դերասան, բայց ուրեմն պիտի լինեմ միայն դերասան, երբեմն կարելի է բեմադրություն անել, կամ եթե ես բեմադրիչ եմ, ուրեմն ես բեմադրիչ եմ, երբեմն կարելի է ուղակի վիճակից ելնելով որևէ դեր խաղալ, ինձ համար երկու այս պրոֆեսիաները բավական բարդ պրոֆեսիաներ են, որովհետև մի մոռացեք, որ ես նախ աշխատում եմ մի թատրոնում, որտեղ 10-15 հանրահայտ, ձեզ էլ շատ հայտնի անհատականություններ կան, հանրահայտ Գուժ Մանուկյան, Վլադիմիր Մսրյան, Էմա Վարդանյան, Լևոն Շարաֆյան, Էվելինա Շահիրյան, Ժասմենա Մսրյան, Արթուր Ութմազյան, Հրաչյա Հարությունյան, ես ես շարքը կարող եմ անընդհատ շարունակել, ուրեմն նրանց… Անուններս ալը գիտես լավ է, բայց նաև անշնորհակալ գործ է, որոշ մարդկանց մոռացած… Հիմա արդեն մոռացա հաստատ իմ ընկերների անունները… Ես ասեցի Ռաֆայել Քոթանջյան… Քոթանջյան, Կիմ Երիցյան… Գիտեք, իսկապես անշնորհակալ գործ է, և թող իմ ընկերները, եթե որևէ մեկը ինձ լսում է, վաղը ինձ չմեղադրի, ես ինքս միշտ խուսափել եմ անուններ տալուց, բայց դրամատիկ թատրոնի անունները, իմ ընկերների անունները և փայլուն դերասանների անունները ես չեմ կարող չտալ, և սա նրանց համար գիտեն իրենք ինձ, որ ես ուղղակի ժեստ չեմ անում իրենց։ Այնպես որ շնորհակալություն ձեզ զանգի համար։ Ինձ համար շատ տարբեր պրոֆեսիաներ են, եթե մեկն եմ անում, ուրեմն մեկն եմ անում։ Իդեպ, ես ասեմ, որ քանի որ դուք տվեցիք դերասանների անուններ, այսօր կար նաև երկու այսպիսի հեռախոսազանգ, եթե Երևանում է Անահիտ Թոփչյանը, ինչու նա չի գալիս թատրոն, իսկ եթե ոչ, այդ հարցը պարզաբանեք Արմեն Խանդիկյանի հետ, որտեղ է նա։ Ճիշտ ասած ես չգիտեմ Երևանում է նա թե ոչ, բայց որ Երևանում են լինում, թատրոն գալիս է, և ավելին ասեմ, իհարկե թատրոնի համար շատ ցավալի է, այդ դժվար տարիներին ուղղակի կանացի թևը ինչ-ինչ անձնական կամ ոչ անձնական պատճառներով ստիպված կամ իրենց ցանկությամբ, չգիտեմ, չեմ միջամուխ չեմ եղել, չեմ սիրում ուրիշի կենցաղի մեջ խառնվել, չէ, իրավիճակներ, և բնակ ես ինձ համար մի փոքրիկ այսպիսի բացատրություն ունեմ, որ կանացի ջղերը, մանավանդ դերասանի արվեստագետ ջղերը չդիմացան այդ մթությանը, այդ ցրտին, այդ անելանելի կարծես թե վիճակին, և ցավոք, այսօր ոչ միայն Անահիտ Թոփչյանը, Տաթևիկ Ղափլանյանն էլ, Վիոլետա Գևորգյանն էլ այսօր թատրոնում չեն, մենք երբեմն ներսում մեր ընկերների հետ խոսելիս ասում ենք, որ դրանք ժամանակավոր բացակայություններ են, բայց ժամանակը արդեն այնքան է ձգվել, որ պիտի կարծել, որ արդեն բացակայություններ են դրանք, ցավոք, ես հիշեցի հիմա Մութը, Ցուրտը, Հանկարծ, զարմանալի է, չէ՞, որ այս վերջի դեպքերը ուղղակի լրիվ ինձ մոռացնել էին տվել այդ տարիները, այնպեսի մի ցնցում էր, որովհետև հնարավոր էր համբերել, ինչպես մի ժամանակ հոլովում էինք, բառը ըմբռնումով մոտենալ և ցրտին, և մթությանը, բայց այստեղ այս դեպքին ըմբռնումով, այսինքն ցինիկ է նույնիսկ ինձ համար
կամ որպես ողբերգություն որակելը, կամ չգիտեմ ինչ որ բան վերլուծելով ըմբռնումով մոտենալը, չգիտեմ, նույնիսկ այդ տղաների այդ հանցագործների հայտարարությունը ինձ համար այնքան մանկամիտ էր, որ ես գտնում եմ, դա էլ նպատակ չէ։ Եվ ընդհանրապես, եւ այն վերջի ֆրազը, որ ասում են, որ Կարեն Սերոփիչը ասել է, տղա ջան, նման ձևով հարցեր չեն լուծում, ժողովրդի մեջ նման ֆրազ է հոլովում, որ վերջի բառերն են եղել։ Ինչպես կարելի է նման ձևով, չէ՞ որ ինքնահրկիզմում կարելի էր անել, չէ՞, հրապարակի մեջտեղը կարելի էր կանգնել ինքնահրկիզումով, եթե այդպիսի մի ճչացող մի երևույթ սարքելով պիտի ինչ-որ հարցեր փորձեին ճշտել կամ լուծել։ Եվ վերջին հաշվով, որպես հայ մտավորական, եւ սա իմ ընկերների, թատրոնի ընկերների կարծիքն է նույնպես, ոչ թե իրենք այդ կարծիքը թույլ են տվել, մեր խոսակցության մեջ պարզել են, որ դա է կարծիք, մենք ոչ մեկին չենք թույլ տա, որպեսզի մեր փոխարեն հարցեր լուծեն։ Ինչ իրավունք ունեն մի ամբողջ ժողովրդի կամ ժողովրդի մի ամբողջ հատվածի անունից նման ձևով հարցեր լուծել։ Գիտես Արմեն, իրոք խոսալու ասելու քիչ բան չկա, բայց ես ուզում եմ մենք այսքանով փորձենք ամփոփել, սակայն ինչպես միշտ եկ չխախտենք ավանդույթը եւ անդրադառնանք ինտերակտիվ հարցի։ Ինտերակտիվ հարցը ուզում եմ հիշեցնել, ձեզ գոհացնում է թատերական աշխարհի ներկայիս վիճակը, տեսնենք ինչպես են պատասխանել հեռուստադիտողները այո 87, ոչ 92։ Տեսնում ես դու այոների թե ոչերի բանակում ես։ Ես կարծում եմ, այսպես, ես փորձեմ արբիտրի դեր, եթե թույլ տաք ստանձնել։ Ես նախ այոները վստահ եմ, որ թատրոն են հաճախում, իսկ ոչերը թող ներեն ինձ, ուրեմն քիչ են հաճախում կամ չեն հաճախում թատրոն, ուղղակի մթնոլորտը թատերային չէ դրսում, բայց եկեք թատրոն, փորձեք համբերել, ժամանակ գտեք, մտեք թատրոն, այս դեպքում թող ներվի ինձ ասել նաև դրամատիկական թատրոն, եւ ես կարծում եմ, եթե շատ հարցերի պատասխանը չստանաք, ամեն դեպքում ամենակարևորի պատասխանը գոնե մեր վերջին ներկայացման մեջ կստանաք, այնպես որ համոզված եմ, որ ամիսներ հետո, եթե նման ինտերակտիվ հարց լինի, պիտի որ այոները շատանան, եւ սա իմ, այսպես ասած, ցանկությունը չէ միայն, ես համոզված եմ։ Գիտես, չխախտելով եւս մեկ ավանդույթ, հրաժեշտից առաջ ինչ կուզենայիր ասել մեր հեռուստադիտողներին։ Բնական է, որ այսօրին ես պիտի ասեմ համբերություն, բնական է, որ այսօրին ես պիտի ցավակցությունս հայտնեմ նաեւ հարազատներին, մտերիմներին, բայց նաև ուզենայի ասել, որ սիրենք մեր ցավորին, եւ փորձենք ամեն մեկս ինքներս մեզ վրա աշխատելով, աշխատանք տանելով մի փոքրիկ օրինակ դառնանք այսօրվա երիտասարդության համար, այն երիտասարդը, որ այսօր 22, 23, 24 տարեկան է, 88-ին 18, 9 տարեկան էր, եվ նա սպունգի պես կրկնօրինակում է ավակ սերնդին, կարծում եմ, որ հայ ժողովուրդը, որի զավակներից մեկն եմ ես, իր մեջ ուժ կգտնի անպայման 21-րդ դարում իշխանության բերել, իր իշխանությանը բերել, իր վրա իշխանության կարգել այն սերնդին, որին ինքը այսօր դաստիարակում է։ Ես կուզենայի, որ մթնոլորտը փոխվեր այս իմաստով, եւ ամեն մեկը սուղակի իսկապես փորձենք մեզ կողքից նայել եւ մտածել, որ նայենք այն հայացքով, ինչով մեզ նայում է այսօր 20-25 տարեկան երիտասարդը, կամ 18-16, չգիտեմ, մինչև 30 տարեկան ինձ համար դեռ կրկնօրինակող յուրացնող մարդիկ են, այնպես որ պիտի շատ զգուշ լինենք, այսքան։ Գիտես Արմեն, ես մի առիթով ասել եմ, ուզում եմ նորից կրկնել, իրենց կենդանության օրոք թե Կարեն Դեմիրճյանը և թե Վազգեն Սարգսյանը լեգենդներ էին,
Մենք այդպես այդպեսին էլ մնացին մեր բոլորիս հիշողության մեջ։ Ես հիշում եմ Միացյալ Նահանգների համար արված հարցազրույցներից մեկում Վազգեն Սարգսյանը ասաց, որ 21-րդ տարը մերն է։ Համոզված եմ, որ այդպես էլ լինելու է։ Եվ ոչ մի ուժ ներսից թե դրսից չի կարող խանգարել դրան։ Ավելի շուտ ներսի ուժը կխանգարի մեզ։ Մենք մեզ կխանգարենք, քան դրսի ուժը։ Բայց ես համոզված եմ, որ այդպես պիտի լինի, ինչպես ասաց Լուսավոքի Վազգեն Սարգսյանը, 21-րդ տարը մերն է լինելու, մեր հայրենիս։ Այս լավատեսական տրամադրությամբ էլ բարեկամներ թույլ տվեք ավարտել մեր այսօրվա ծրագիրը, և հուսանք, որ առջևում մեզ սպասում են ավելի հետաքրքիր իրադարձություններ, ավելի ուրախալի և ամենակարևորը բոլորիս իրոք համբերություն և լավատեսություն։ Պարոն Խանդիկյան, շնորհակալություն, որ եկար, այսքանով ավարտենք, ցտեսություն, բարի գիշեր։ 1912 թվականին Էլեկտրոլյուքս ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին կենցաղային դյուրակիր փոշիկուլը։ Շվեդական Էլեկտրոլյուքս ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։